Թուրքիայի նախագահ Մամուլի խոսնակ Իբրահիմ Քալըն նարադարձել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ 44-օրյա պատերազմի արդյունքում Ղարաբաղի խնդիրը դուրս եկավ, իսկ դա նշանակում է, որ հարաբերությունների կարգավորման բանակցությունների ճանապարհին ոչ մի խոչընդոտ չի մնացել։ Նախագահ Էրդողանը հենց սկզբից ասում էր, որ Թուրքիայի և Հայաստանի երկխոսությունն ու Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները զուգահեռ հարցեր են։ Հայկական կողմն ունի համապատասխան կամք, Անկարայի դիրքորոշումը ևս չափազանց բաց է, ասել է Քալընը։ Նա նշել է, որ Թուրքիան Հայաստանի նկատմամբ կանխակալ վերաբերմունք չունի։ Իհարկե, մենք ցանկանում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատում և սահմանների բացում հարևան պետության հետ։ Դա առաջին հերթին համապատասխանում է Հայաստանի շահերին, ոչ մեծ երկրի առանց ելքի դեպիցով ու ոչ մեծ բնակչության։ Ադրբեջանի և Թուրքիայի հետ կապերի հաստատում նոքուտ կբերի հատկապես հայ ժողովրդին, ասել է Էրդողանի խոսնակը։ Միաժամանակ Քալընը հայտարարել է, որ հայկական սփյուռքը պետք է կշռադատված վերաբերվի Հայաստանի ու Թուրքիայի երկխոսությանը, այդ թվում հայոց ցեղասպանության հարցում, որը Քալընը թուրքական թեզերի համահունչ անվանել է հորինված։ Որոշակի իրադարձությունները ցեղասպանություն անվանել ոչ մեկին օգուտ չի տալիս։ Հարավային Կովկասում նոր էջը բացվել և սփյուռքը պետք է գիտակցի դա, ասել է Քալընը։ Ֆակտորը զրուցել է Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ 2021-ը հետպատերազմական տարի էր, նաև քաղաքական բազմաթիվ իրադարձություններ տեղի ունեցան։ 2021-ին արդյոք դուրս եկանք մղձավանջից։ 2021-ը սկսվեց նրանով, որ Հայաստանի բնակչության մի մասը մտածում էր, որ այս իշխանությունը չի մնալու, անգամ ոմանք ոգևորվել էին և արդեն ապագա պաշտոնների էին նշանակում ծանոթներին, ժամանակավոր կառավարության խնդիր էր դրված։ Ես դրական եմ համարում այն, որ այդ գործընթացներն արդյունք չտվեցին։ Այս առումով երկիրն առաջընթաց ունեցավ, որովհետև արտահերտ ընտրություններ տեղի ունեցան, որի կողմնակիցն էինք նաև մենք։ Տարվա սկզբին կային կանխատեսումներ, որ ամեն ինչ ծախված է, շուտով հանձնելու են։ Մարդիկ տեղանուններ էին նշում, սկսած Տիգրանաշենից մինչև Տավուշի գյուղեր ու Սյունիք։ Տարին ամփոփում ենք առանց դրանք հանձնելու։ Խորհուրդ կտամ այդպիսի կանխատեսումներին չհավատալ, դրանք ավելի շուտ վայղուշություն էին։ Տարվա սկզբին Ադրբեջանը համարում էր, որ Արցախի խնդիրը լուծված է, Ռուսաստանի նախագահը լռություն էր պահպանում ու չէր հակադարձում, Հայաստանի վարչապետն էր հակադարձում, ասելով խնդիրներ գոյություն ունեն։ Ես համարում եմ, որ ունենք առաջընթաց։ Տարվա վերջում սկսեցինք առաջ քաշել Արցախի կարգավիճակը Մինսկի խմբում քննարկելու հարցը։ Հանդիպումներ եղան Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների միջև, վարչապետի և Ադրբեջանի նախագահի միջև։ Կարևոր եմ համարում Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի այցերը Եվրոպա և Արաբական երկրներ, որոնք դրական արդյունքներ գրանցեցին, արտաքին քաղաքականության առումով տարին փակեցինք լուրջ ձեռքբերումներով։ Ներքաղաքական կայունության առումով ևս ունենք լուրջ ձեռքբերումներ։ Մենք արագ վերականգնվող ժողովուրդ ենք, ինչը ինձ շատ ուրախացնում է։ Ցավոք, չստացվեց իշխանության և խորհրդարանական ընդդիմության աշխատանքը, արդյոք 4 տարի ականատես ենք լինելու նրանց ծեծկրտուկներին ու իրար թշնամի և դավաճան հայտարարելուն, այդպես երկիրն առաջ չի գնում։ Այս ուժերը պետք է մտածեն այս ծանր իրավիճակից երկիրը հանելու մասին, մեկը մյուսին հողատու կամ թալանչի ասելով, դրանով երկու ուժերն էլ կորցնում են։ 2022-ին քիչ հավանական եմ համարում, որ տեղի կունենան արտահերտ գործողություններ, որովհետև չեմ տեսնում այդպիսի քաղաքական ուժ, որը կկարողանա փողոցանել կրիտիկական քանակությամբ զանգված, որը կարող է իշխանություններին պարտադրել իշխանափոխություն։ Հունգարիայի միջնորդությամբ 5 հայ ռազմագերի վերադարձավ Հայաստան։ Այս տեղեկությունը միանգամայն ողջունելի է, սրան զուգահեռ այն որոշակի ինտրիգային է, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը, հաշվի առնելով այն նախապատմությունը, որ կա հայ-ադրբեջանական հակամարտության առումով Հունգարիայի պարագայում։ 2004 թվականին Հունգարիայում տեղի ունեցող ՆԱՏՕ-ի դասընթացի շրջանակում ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովը կատարեց սարսափելի և տմարդի ոչռագործություն։ Գիշերը կասնահարեց հայկական բանակի սպա Քնած Գուրգեն Մարկարյանին, ով ևս մասնակցում էր ՆԱՏՕ-ի դասընթացին։
Իհարկե, տեղի ունեցածի համար Հունգարիան կարող էր պատասխանատու լինել այնքանով, որքանով պատասխանատու էր ՆԱՏՕ-ի դասընթացն իր տարածքում անցկացնելու համար։ Սակայն, երբ 2012 թվականին նույն Հունգարիան կայացրեց ցմահ դատապարտված Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին արտահանձնելու որոշում, առնվազն հարց առաջացավ, թե արդյոք Իլհամ Ալիևը Սաֆարով ոչռագործություն օպերացիան չէր պլանավորել հենց նաև այն պայմանավորվածությամբ, որ տարիներ անց Հունգարիան կտա հանցագործին և Ալիևը կստանա նրան ազատություն շնորելու հերոսացնելու հնարավորություն, թե դա ոչ թե պայմանավորվածություն էր, այլ պարզապես ավելի ուշ ի հայտ եկած հանգամանքների միջոցով կազմակերպված ակտ, որի միջնորդը, ըստ մամուլի հրապարակումների, Պուտինի ուսանողական ընկեր Ռուսաստանում գտնվող ադրբեջանցի միլիարդատեր Իլհամ Ռահիմովն էր։ Պարզ է, որ ռուսաստանցի թեկուզ ազգությամբ ադրբեջանցի միլիարդատերը չէր կարող թաթախվել քաղաքական այդպիսի նշանակությամբ գործարքի մեջ, չունենալով Ռուսաստանի նախագահի հավանությունը, թե որն էր ադրբեջանցի ոչռագործին ազատ արձակելու գինը, բավականին բարդ է ասել։ Սակայն հատկանշական է, որ այս շրջանում Եվրասիական միության նախագիծը եզրափակիչ փուլ բերող Ռուսաստանի համար Հունգարիան դարձավ Եվրամիության անառակ որդի, սկսելով վարել Բրյուսելի հետ հակամարտության քաղաքականություն, և այդպիսով առնվազն բարոյական բավականություն պատճառել Արևմուտքի հետ մեծ դիմակայության մտած Ռուսաստանի նախագահին։ Իսկ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանին այդ ընթացքում այլ բան չէր մնում, քան վրդովմունք արտահայտել կատարվածի վերաբերյալ և ՀՀԿ երիտթևի ներկայացուցիչներին գործուղել Երևանի կենտրոնի բնակարաններից մեկում տեղավորված Հունգարիայի հյուպատոսության պատուհաններին ձվեր նետելու։ Պաշտոնական մակարդակում Հայաստանը սառեցրեց հարաբերությունը Հունգարիայի հետ։ Կարծես թե Արցախյան գործընթացից էլ վերացավ Հունգարիան, կատարելով իր որոշակի դերը Հայաստանի շուրջ Եվրասիական օղակը սեղմելու գործընթացում։ Սակայն այստեղ նկատենք մի ուշագրավ հանգամանք, որն արդեն ունի շատ թարմ պատմություն։ 2021-ի ամռանը Լավրովը այց կատարեց Հունգարիա, իսկ դրա շեմին Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Զախարովան հայտարարեց, որ Հունգարիայի արտգործնախարարի հետ քննարկումներում Լավրովը կքննարկի նաև Արցախյան հարցը։ Թե ինչ կապ ունի Հունգարիան Արցախյան հարցի հետ, Զախարովան այդպես էլ չմանրամասնեց։ Մի քանի ամիս անց պարզ է դառնում, որ այդուհանդերձ ունի։ Իհարկե, այդ կապի առնչությամբ թերևս պետք է լինել գոհ, քանի որ Բուդապեշտի միջնորդության Բաքվից Երևան վերադարձավ կերևարված մեր 5 հայրենակից։ Դա Հունգարիայի մեղքի զգացումն էր, թե Հունգարիայի դերակատարման նոր ինտրիգ։ Լեհաստանում Հայաստանի նախկին դեսպան Էդգար Ղազարյանն առադառնալով հարցին նախ հիշեցրեց, որ գերիների վերադարձից առաջ Հունգարիան Հայաստանի կառավարությանը տրամադրել էր 100,000 դեղաչափ AstraZeneca պատվաստանյութ։ Այս երկու տեղեկատվությունը միաժամանակ տարածվեցին։ Էդգար Ղազարյանի բնորոշմամբ այժմ շատ տարօրինակ է, թե պետությունների միջև սառեցված են դիվանագիտական հարաբերությունները, ապա հարց է առաջանում. ի՞նչ խողովակներով են եղել շփումները,